կոմիտասյանորեն մենք փորձում ենք երկել երկեի, որոնք կոմիտասի հատորներից ենք վերցրել, կատարված են կամ չեն կատարված, մեծ սիրով կատարում ենք, որնակաչերը ձայնագրվել գնացեք ասեք երկը, փորձենք կատարել, տեսնենք իսկ կենդանի ինչպես ենք մենք երկում, որպեսի աչքին քաջալել եմ, ես կմիանամ։ Գնացեք ասեք թաք որ ամեր, թաք որ ամեր, ծարդ գոված է, սել մի սեղան, խոյ մի խորվու, ծարդ գողին է, գնացեք ասեք թաք որ ահեր, թաք որ ահեր, ծարդ գոված է, ես մի խորվու, տիկ մի գինի, ծարդ գողին է։ Մորացանք ասել, որ սա հարսանեկան կենատ ծարի գովք։ Դու իզայի հետ կատարում ենք Հովայվանին կնել ես կոմիտասի գրարատ երկը։ Հովայվանին կնել ես յամայար, ամպովանին բրնել ես յամանյար, վրետապի վարդի դու յամանյար, ներկայացնի կոմիտասի գրառած երկերից Մարեն, որը իրեն շատ դուր է գալիս, հա Սյուզի ջան, եւ ինչպես է ներկայացնում, հա ինչպես դիտի Մարենն է ասում, ներկայացնում է Սյուզին իր ձևով, իր զգացողությամբ, բայց կոմիտասը տալիս է, չէ՞, տալիս է, անպայման այդ հնարավորությունը տալիս է, ոչ միայն կոմիտասը, այլ եւ հա ժողովուրդն է տալիս այդ հնարավորությունը, քանի որ ինքը ժողովրդական է, շնորհակալ եմ, որ այդպեսի հնարավորություն է տալիս, այո, մեր ազգը։ Mare, mare, gna, gna, het, de, mare, jan, mare, jan, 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 zore, het, de, jan, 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 zore, je, Thank you.
Կոմիտասյան օրերին Սեդա Թևանյանը միանալով մեր խմբին կատարում է Կոմիտասի գրառած, բայց դեռևս չկատարված երգերից։ Իչանքչայրները երգն է, որը մենք ունենք արդեն ձայնագրված Կրթահամարերի ձայնագրման ստուդիայում, որը ունի լոգոյով գեղեցիկ տեղադրված տարբերակ։ Կարող եք YouTube-ում գտնել։ Իչանքչայրները բռնեցինք պարը, ետ գնացեք, մենք էլ տեսնենք մեր յարը, սարեր ձորեր ետ կացեք, իչանք չայիրները բռնեցինք պարը, իմ յարին ճամփա բացեք, ետ գնացեք, մենք էլ Արմենուի Սոկրատումին կատարում է Կոմիտասի հարսանեկան երգերից եկեք տեսեք ծառի գովքը, խնդրեմ։ Եկեք տեսեք ծառն է ծաղկել, եկեք տեսեք ծառն է ծաղկել, ծաղիկն ու արևն են վրա, արևն ու ծաղիկն են վրա, երբ նրնելուն ծառ մոր ծաղկի, երբ նրնելուն Մարիա Մնացականյան կատարում է Կոմիտասի գրառած երգերից Դե Գյուլում։ Դե Գյուլում նայ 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 նայ, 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 Էսօր ու փաթե պասա ծոցին տեղա Alvanes arel,
Oh,